Փետրվարի 20-ին առավոտյան ժամը 8-ից մարդաշատ էր Նինոծմինդայի վարչության շենքի բակը։ Հավաքվել էին մեծեր, փոքրեր, ծնողներ՝ ճանապարհելու երեխաներին Բակուրյանի։ Այս ծրագիրը Վրաստանում սկաուտական շարժման աջակցման զարգացման ծրագիրն է, որին մասնակցում են 15-ից 20 տարեկան երիտասարդներ ամբողջ Վրաստանից։ Այս անգամ այսօր մենք ուղարկում ենք մեր Նինոծմինդայի 15-ից 20 տարեկան երիտասարդներին, ովքեր եռօրյա եւ հանգիստ եւ ակտիվ աշխատանք եւ ակտիվ հանգիստ կվայելեն Բակուրյանում։ Ծրագրված ընդհանրապես եւ մարզական եւ ինտելեկտուալ, ինչպես նաեւ երեկոյան ունեն կարաօկե ծրագրեր։ Այս ծրագիրը աջակցված է տարածաշրջանային զարգացման, սկաուտական զարգացման կողմից, բայց հիմնական ֆինանսավորում են մունիցիպալիտետները եւ մեր Նինոծմինդայի մունիցիպալիտետը 31,000 տրամադրել է, որպես 31,000 լարի տրամադրել է, որպեսզի մեր երիտասարդները կարողանան զգալ, թե ինչ է երիտասարդական ճամբարը, ինչ է երիտասարդական համագործակցությունը եւ այնտեղ իրենց ընկերների հետ կունենան նոր ընկերներ, նոր ճանաչումներ, նոր առօրյա իրենց կյանքում երբևիցե չունեցած։ Եվ ընդհանրապես մենք այս անգամ ընդգրկեցինք այնպիսի երեխաներ, ովքեր իսկապես ամբողջ կյանքում երևի թե չեն կարողացել դուրս գալ, քանի որ նրանց մեջ կան եւ կարիքավոր ընտանիքի երեխաներ եւ ծնողազուրկ երեխաներ։ Այս երեխաները մենք ուզեցանք, որ հենց իրենք ունենան այս հնարավորությունը, որպեսզի կարողանան իրենց մի այս 3 օրը անցկացնեն դրսում եւ ունենան, տեսնեն, թե ինչ կա, ինչպես կարելի է անցկացնել այն ընտանիքից զատ։ Մենք ունենք նաև մեր երեխաների հետ երկու ուղեկից, մեր աշխատակիցները, բաժինների վարիչները, նրանք իհարկե կհսկեն եւ երեխաներին եւ նրանց հետ նույնպես կտեսնեն, թե ինչպես կարելի է նրանց հարմարեցնել, որպեսզի կարողանան իրենց ընկերների հետ առօրյայում դրսում ունենան իրենց հանգիստ։ Հիմնականում գրանցված են 60 երեխաներ տարբեր գյուղերից, յուրաքանչյուր համայնքից վերցված երեխաներ, յուրաքանչյուր դպրոցից, այնպես որ մեր շրջանի բոլոր գյուղերից գյուղերի երեխաները ներգրաված են այս ճամբարի մեջ։ Ինչպես գիտենք, Բակուրյանիում նախատեսված է անցկացնել երիտասարդական ճամբար։ Ճամբարը ներառում է եռօրյա ինտենսիվ ծրագիր, որին կմասնակցեն Նինոծմինդայի մունիցիպալիտետում գրանցված 60 երիտասարդներ՝ 15-ից 20 տարեկան։ Ճամբարին մասնակցելը հնարավոր է նախնական դիմումի հիման վրա, որը ապահովում է գործընթացին հավասար, թափանցիկ եւ ներառական մոտեցում։ Ճամբարը իր մեջ ներառում է ոչ միայն կրթական եւ մշակութային, այլ պարունակում է գործնականում արժեքավոր փորձ երիտասարդների համար։ Այս նպատակով նպատակահարմար է, որ ճամբարը կազմակերպվի Վրաստանի սկաուտական շարժման կողմից։ Հարկ է նշել, որ սկաուտական գործունեությունը համաշխարհային ճանաչում ունի որպես երիտասարդական ամենաարդյունավետ մեթոդաբանություններից մեկը, որը համատեղում է ոչ ֆորմալ կրթությունը, բացօթյա գործունեությունը, թիմային աշխատանքը, առաջնորդական զգացումը եւ պատասխանատվությունը։ Եղեք ակտիվ յուրաքանչյուր խաղի մեջ, յուրաքանչյուր ինչ որ ինտելեկտուալ խաղեր կենին, մարզական խաղեր կենին, բայց դե այդպես եղեք զուսպ, որ գիտնան, որ մենք ոչ թե սարից ենք իջել, մենք կերտած ժողովուրդ ենք, մենք էլ մեր ժամանակին երիտասարդներն ենք։ Եղավ։ Մեկդ մեկիդ հանդեպ ուշադիր եղեք։ Որտեղ 60 մարդ ենք, մենք դուք ունիք ճիշտ է երկու ուղեկից, եւ ընկեր Նվարդ եւ ընկեր Գիշան ձեզի հետ են, միշտ ձեզի հետևինք է։ Եթե ինչ որ հարցեր կունենաք, անպայման դիմեցեք իրենց, չլուծող հարցեր չի կերնա եղնի, ամեն ինչ այնտեղ ապահոված է, ձեզի մենակ ուրախ ժամանակ անցկացնել, հավաքել կյանքի փորձ եւ ընդհանրապես իմանալ, թե ինչ է սկաուտային շարժումը։ Դուք շատ փոքր եք, չգիտեք, բայց մեր ժամանակ մենք կար, մեր ժամանակ կար պիոներական շարժում, պիոներներ էինք մենք։ Հիմա արդեն սկաուտ է։ Սկաուտը ծագել է Ամերիկայում, դա երիտասարդների, երեխաների հավաքույթ է, որ իրենք կենան իրենք ինչ-որ իրենց ազատ ժամանակ կազմակերպել, կենան իրենց կյանքում ինչ-որ ծրագրեր, կրեատիվ հարցեր լուծել։ Եվ ընդհանրապես թե գիտնալ, թե ինչ է կոլեկտիվի մեջ լինել, իրար հետ հարցեր քննարկել, իրար հետ եթե հանկարծ եղավոր հարցեր իրար հետ լուծել։ Այնպես որ ձեզի ցանկանում ուրախ ժամանց եւ բարի վերադարձ ձեր կյանքում նոր փորձ, նոր ինչ որ հավաքված։ Տեղում կուզեք երթալ, առանց մեր գիտնալուն մշակում չենիք։ Հասկվեք ինտեղ սախ, Տարածքը հսկվի գա, հեչ մեկը ավելնորդ բան չեք կենանե։ Հիմա նոր դուք հսկողության տակ եք ձեր ամեն մեկ քայլը։ Էլի կսեմ տրանսպորտի մեջ ձեզ բայել գիտեցիք ոնե, ինչ Խորսա Վարդուշովիչը ակտիվ գելնաք ամեն գործի մեջ, որ մենք մեզ ցույց տանք, որ Նինոսմինդան ինչ մագարտակ կա, Նինոսմինդան ինչ երեխեք ունի։ Երեխաների հետ Բակուրյանի մեկնեցին մշակույթի ու սպորտի ծառայության աշխատակիցներ։ Այս օրերի ընթացքում կլինեն նրանք երեխաների հետ։